Սյունեցի 17-ամյա Տիգրանը մանկությունից երազել է աստղազարդ երկինքն ուսումնասիրելու մասին։ Դրան մասամբ նպաստել են ծննդավայրին հատուկ աստղաշատ երկինքն ու տիեզերքի մասին քրոջ պատմածները։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի սանը Վայոց Ձորի մարզի Արատես գյուղի ուսումնական կենտրոնում վրանային ճամբարներին մասնակցելուց հետո նոր ոգևորությամբ է սկսել մտածել իր երազանքի իրականացման մասին ու որոշել Արատեսի ուսումնական կենտրոնում փոքրիկ աստղադիտարան ստեղծել։ Հենց տեղ եմ պատկերացնում դիտակա ու հենց այս տանիքը, որ շատ օգտագործանք հենց դիտումների ժամանակ այդ տվյալները գրանցելու, վանանելու համար։ Ուսումնասիրությունների ճանապարհը Տիգրանին նաև բյուրական է հասցրել։ 2.6 մետրանոց դիտակի աշխատանքը գիտական աշխարհին ավելի մոտ լինելու զգացողությունը տպավորիչ են եղել պատանու համար։ Առաջին անգամ է աստղադիտարանում լիքը գիտելիք ձեռք բերեցի, լիք ծանոթացա հենց ամենամեծ դիտակի հետ։ Այլ սենց ուտ ոգևորությունը սենց արթնանում է ներսում այդ ամեն անգամ։ Տիգրանը առաջատար ընկերությունների փորձն ուսումնասիրելու և ստարտափ էկոհամակարգի վերաբերյալ բազային գիտելիքներ ստանալու հրաշալի հնարավորություն ունի շնորհիվ մեկնարկիր կրթական ծրագրի, որի մասնակիցն է։ Ծրագիրն իրականացնում են հայկական օնլայն լրատվամիջոցների և լրագրողների ասոցիացիա հասարակական կազմակերպությունն ու Մեդիամաքսը Viva MTS-ի գլխավոր գործընկերությամբ։ Հաղթանակ լինի թե պարտություն, այդ մեկա փոխելու այմ կյանքը, այլ առաջվա պես չլինելու։ Պարտության դեպքում լիքը նոր բաներ կսովորեմ իմ այս սխալների հիման վրա, իսկ հաղթանակի դեպքում էլ էլի հպարտություն կլինի այլ արդեն իմ մեր դպրոցում։ Ծրագրի երկրորդ փուլում փոքրիկ խմբերում ներգրաված մասնակիցները կներկայացնեն իրենց մտքերն ու առաջարկությունները, կքննարկեն դրանք և կկարողանան գնահատել իրենց հաջողելու հավանականությունը։ Աշխատարաններում մշակված և մրցույթի արդյունքում լավագույնը ճանաչված ստարտափ նախագծերը կարժանանան խրախուսական դրամական պարգևի։ Ծրագրի արդյունքները կամփոփվեն ամռանը։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։